Լոռիում միայն սիրուն բնություն չէ։ Սեպտեմբերի 16-ին ՔՈԱՖ ոչ ֆորմալ կրթության կենտրոնը համատեղել էր Արդիանի արվեստը տեղական արտադրողներին ծանոթ ու սիրելի երգերը եւ գաստրոնոմիական հաճույքները մեկ վայրում՝ Դեբեդի կիրճում։ Հրամոմից մոմերն են այստեղ ներկայացված, սպիտակի բազմացավկային աֆրիկական մեղրն է, բնական։ Նաև ունեն հատնամոմից ոգեթուրմեր, ծաղկախյուս։ Մենք ամբողջապես օգնում ենք գյուղատնտեսության զարգացմանը, ցեղատեսակների, կովերի ցեղատեսակների բարելավմանը, դաշտերի մշակումին, որպեսզի լավ կեր ստեղծվի կովերի համար, կովերը լավ կաթ ունենան եւ կաթը մատակարարվի համապատասխան գործարաններ, դսեղ եւ ձորագյուղի գործարաններ, որոնք էլ արտադրում են տարբեր պանիրներ, սկսած տեղական պանիրներից մինչեւ բարձրաժեք պանիրներ։ Մնայուն բա ինստալեյշնը, այսինքն տեղադրում է եւ լուսավորվում է եւ այս առաջի անգամ է որ փորձել եմ ապակիով ստեղծագործել։ Ամեն մեկը վերծված է հատուկ Լորու մարզի վանքերից։ ՔՈԱՖ-ի համար սեպտեմբերի 16-ը նաեւ մեկ այլ կարևոր իրադարձություն էր։ Կենտրոնը ներկայացրեց իր նոր կոնցեպտ բրենդը։ Լոռիում կասնես չքնախ բնության մեջ սմարտ կենտրոն, որը ոչ ֆորմալ կրթության կենտրոն է եւ Լոռի ավելի քան 28 համայնքներից երեխաների է ծառայություններ է մատուցում ոչ ֆորմալ կրթության տարբեր ծրագրեր եւ հենց այստեղ է որ մենք բացել ենք նաեւ մեր հյուրանոցը, որ ամենամեծ սոցիալական ձեռնարկատիրությունն է այս պահին Հայաստանում եւ որոշեցինք բացումը միաձուլել նաեւ փառատոնի հետ։ Միջոցառմանը ներկա էր նաև Յուրեջյան ընտանիք բարեգործական հիմնադրամի ղեկավար, ՔՈԱՖ-ի գլխավոր նվիրատուներից Ջեք Յուրեջյանը։ Բացառի գարիտ է իմանալու ՔՈԱՖ-ի բոլոր գործողություններում։ Զավակները սայից են, իրենց առաջին այցելությունն է Հայաստան, ուրախ եմ որ միացին եկանք։ Ես եկել եմ իմ քրոջս, եղբորս եւ նրան կերոջ հետ, լսել ենք համերգի մասին։ Լսել ենք, որ շատ լավ է անցնելու, այստեղ լինելու է էքսպո ցուցադրություն, լիքը հավես պահ է, որոշեցինք մասնակցենք ու անկասկած շատ լավ անցնում։ I was told that the north of Armenia is very green and that it's not that often visited. So on our way driving here, I was really happy to see all of these beautiful landscapes. It's